Ձևավորեն կներկայացնենք մի հատ այսպես ասենք ամբողջական ընդհանրացնող նյութ, բայց որը չի դավակնի որպես վերջնական փաստաթուղթ։ Մենք նախապատրաստում ենք առաջարկություններ և եզրակացություններ, որոնք այս փուլում արդեն ակնհայտել, բայց ամենաէական եզրակացությունը հավանաբար կլինի այն, որ այս քննարկումները խորհրդարանական հարթակներում պետք է շարունակվեն, ընդ որում շարունակվեն ներգրավելով, հնարավոր չափով ներգրավելով բոլոր երկրների փորձագիտական շրջանակները։ Մենք նույնիսկ առանձնահատուկ արձադրում ենք արել, ես նկատում եմ խորհրդարանական վիաժողովի քաղաքական ակցիայի հանձնաժողովը առանձնահատուկ հարցադրում է արել այն մասին, որ այսուհետ ՀԱՊ խորհրդարանական վիաժողովի շրջանակներում նախապատրաստվող և իրականացվող բոլոր տեսակի գիտափորձական կոնֆերանսները, սեմինարները, ինչ խորհրդարանական լսումները, այդ նաև օրինաստեղծ գործունեության ոլորտում պետք է պարտադիր ներգրաված լինեն ՀԱՊ անդամ պետությունների փորձագետներն ու գիտական ակադեմիական շրջանակների ներկայացուցիչները։ Մենք սա շատ կարևոր ենք համարում, որովհետև սրա միջոցով աշխատանքով մենք ձևավորենք և կմոտենանք այն առաջարկի իրականացմանը, որ հնչեցրեց Գայ Քարությունյանը, նորավանքի տնօրենը։ Ժամանակն է ստեղծել անալիտիկ, եթե կարելի ասել, ուղեղային կենտրոնների մի ցանց, որոնք նինանց է համագործակցելով, ըստ էության նաև կնպաստեն անդրաժեշտ տեղեկատվական հոսքերի հիման վրա, վերություների հիման վրա, անդրաժեշտ իրավական և քաղաքական որոշումների կայացմանը։